Ջոն Մեգերյան, Ամերիկահայ գործարար, իրավաբան, Մեգերյան Carpet New York ընկերության գլխավոր տնօրեն, Մեգերյան Law փաստաբանական ընկերության հիմնադիր եւ նախագահ, Գորգագործ Մեգերյանների հայտնի դինաստիայի 4-րդ սերնդի ներկայացուցիչ։ Ջոն, նախ թույլ տվեք շնորհավորել ձեր ընտանեկան բիզնեսի 100-ամյակի կապակցությամբ։ Հայաստանում շատ չեն ձեռնարկությունները, որոնք կարող են պարտանալ, որ 100 տարվա պատմություն ունեն։ Պատմեք ձեր ընտանիքի արմատների մասին, Մեգերյանները որտեղից են։ Իմ մեծ հայրիկիս հայրը ջարդից փախնելով Նյու Յորք հայեկ է, բայց արմատները Չոմախլու եւ Էվերեկից էին իրանք։ Երբ որ 1917 թվին հասան Նյու Յորք, Հարություն եւ Թորոս Մգրյանը, իրանք հիմնեցին առաջին Մգրյան ընկերությունը, կոմպանին, եւ այդ ժամանակ արդեն Նյու Յորքում, Մանհասեթ Նյու Յորքում ընկերությունը բացվեց եւ Հարություն Մգրյանը, իմ մեծ հայրիկիս հայրը, հետ վերադարձավ, որ ընտանիքի մնացած անդամներին գտնի եւ հետ Նյու Յորք բերի։ Ոչ մեկին չգտավ, բոլորը կամ մահացու էին, կամ չկային այլևս։ Ինքը փնդրեց, գնաց մինչև հասավ Բեյրութ, Լիբանան, Քելեգյան որբանոցի մեջից գտավ իր քրոջ աղջիկը եւ Բեյրութի մեջ կազմեց նոր հայ ընտանիք։ Բեյրութում ծնվեց իմ մեծ հայրիկս Հովանես Մգրյանը, որ ես հպարտությամբ իր անունն եմ կրում այսօր, եւ այդտեղ հիմնեցին իրանց ընտանիքը եւ 46 թիվին ընտանիքով վերադարձան Հայաստան։ 46 թիվին, որ այդ հայրենադարձության ալիքով, հա՞։ Այո։ Ջոն, հետաքրքիր է, որ դե եթե Ամերիկայում բիզնես ունեին, ուրեմն կապիտալիստ էին։ Կապիտալիստները խորհրդային Հայաստան ու գերադասում էին չվերադառնալ, հաշվի առնելով, թե դա ինչ հետևանքներ կարող էր ունենալ։ Ճիշտ է, այսինքն ինքնամակներով կապ էր պահում իր եղբորի հետ, եւ երբ Հայաստան մեծ հայրիկս, մեծ մայրիկս ամուսնացան, այդ ժամանակ ծնվեց իմ հայրս, հորեղբայրներս եւ հորքուրս, եւ Աստծո կամքով 73 թիվին Բեյրութի միջոցով նորից եկան Նյու Յորք։ Հետաքրքիրը այնա, որ 55-60 տարի հետո ընտանիքը նորից միացավ, եւ այդ ժամանակ արդեն իմ հայրիկս իր եղբայրների հետ շարունակեցին Մեգերյան ընկերությունը, որ Նյու Յորք հիմնված էր։ Իսկ խորհրդային Հայաստանում ինչով էին զբաղվում։ Հայաստանում էլ գորգերով էին զբաղվում։ Այո, հայրիկս երբ որ 13-14 տարեկան էր, արդեն ինքը դպրոցը շատ չէր սիրում, բայց նորից Աստծո փառքենք տալի, որ այդ ճանապարհը ընտրեց, որպեսզի գորգերի մեջ ինքը մասնագիտությունը սկսի բզդիկ տարիքով, սկսավ սովորել նորոգել գորգերը եւ կեթար սահման, կծախեր, կվաճարեր, հետ կգար եւ կարամ ասեմ, որ շատ հաջողակի բիզնես էր սկսել արդեն ըստ է Հայաստանում եւ հավաքում էր խորթային տարիներին բիզնես փաստորեն, հա։ Այո, այդ ձևով, երբ որ իրանք Նյու Յորք եկան, արդեն գորգի գործի մեջ շատ էքսպերիանս ուներ։ 1917 թվականին Նյու Յորքում հիմնադրված Մեգերյան ընկերությունը ի սկզբանե զբաղվում էր միայն գորգերի վաճառքով։ Այնուհետ սկսեց մասնագիտանալ նաև դրանց մաքրման ու հին գորգերի վերանորոգման գործում։ Ավելի ուշ Մեգերյանները նաև սեփական արտադրություն հիմնեցին։ Արտադրական ձեռնարկություններ ունեն Միացյալ Նահանգներում, Հայաստանում, Ռումինիայում, Չինաստանում, Եգիպտոսում, Աֆղանստանում, Պակիստանում։ Ընկերության գլխադասային սրահը գտնվում է Նյու Յորքյան Մանհեթեն թաղամասի 5-րդ ավենյուի վրա, հանրահայտ Empire State Building երկնակերի հարևանությամբ։ Սեփական ֆիրմային սրահներ ունի ԱՄՆ մի շարք նահանգներում, ինչպես նաև Հայաստանում, Իտալիայում, Ֆրանսիայում, Շվեյցարիայում, Գերմանիայում։ Դիլերական ցանցը ծածկում է Եվրոպայի ու Հյուսիսային Ամերիկայի գրեթե բոլոր երկրները։ Մեգերյան գորգերը զարդարում են Հայաստանի նախագահի կեցավայրը, Վատիկանի պալատները, մերձավոր արևելքի մի շարք երկրների թագավորական ընտանիքների դղյակները, ԱՄՆ պետքարտուղարության հյուրասրահները, ամերիկյան ու հայաստանյան դեսպանատները։ Մեգերյանների գորգերը խնամքով պահպանում են Քիմ Քարդաշյանը, Ջորջ Կլունին, Բիլի Ջոելը։ Մեգերյանների ձեռագործ բացառիկ գորգերը նվեր են ստացել Հռոմի Պապ Ֆրանցիսկոսն ու Շարլ Ազնավուրը։ Գորգագործությունից ու իրավաբանական ծառայություններից բացի Մեգերյանների ընտանեկան բիզնեսը տարածվում է նաև շինարարության, անշարժ գույքի ու գյուղատնտեսության ոլորտների վրա։ Պաստորեն, արդյունաբերական արտադրությունը գորգերի հիմնեցին հենց հայրիկն ու հորեղբայրը, հա՞։
Այո, Եգիպտոսին հիմնեցին առաջին գործատեղները, հետո շարունակվավ Ռումինիա, Չինաստան, Փակիստան, Աֆղանիստան, բայց մեր համար ամենակարևորը, երբ որ 96-97 թվին իմ մեծ հայրիկը Հովհաննես Մգրյանը իր տղաներին նստացրեց եւ ասաց, որ ես շատ հպարտ եմ, ինչ գործ ենք անում, ոնց ենք առաջացնում, բայց կարծեմ, որ ժամանակը եկել է, որ ոչ թե մենակ նվիրտություն ղրգենք Հայաստան, այլ գործ դնենք։ Կարծում եմ, եթե նպատակը միայն փող վաստակելը լիներ, հաստատ Հայաստանում չէր հիմնվի այդ ձեռնարկությունը, Պակիստանում, Հնդկաստանում, հա։ Մեր սերը մեր Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար մեզի քաշեց Հայաստան, բայց ամենակարևորը մեր մշակույթը ուզեցինք պահպանել։ Մեր հայ ժողովուրդը ոչ մուրացկան ժողովուրդ է, աշխատասեր ժողովուրդ է, եւ եթե գործ դնենք, նա էսի 1-2 տարվա օգնություն չի լինի, էսի դարերի առաջ արդեն մեր ժողովուրդին օգնած կլինենք։ Պապաս եւ իր եղբայրները իրանց սրտին շատ մոտ վերցրեցին այս խոսքերը, եկան մեկ քանի տարի տևեց, մինչև կարողացան գտնեն ճիշտ պայմանները եւ գնեցին Հայգորգ ընկերությունը, որ պետական ձեռքի տակ էր սովյետի ժամանակից։ Հայրիկս միշտ ասել, եթե աշխատողդ, եթե հյուսողդ ուրախ է, իրենք արտիստ են, ուրեմն իրանց վերջնական գործը միշտ կփայլի եւ միշտ ուրախ կերևա։ Եվ իմ կյանքիս մեջ միշտ տեսել եմ այդ նպատակը, որ մենք ուր էլ գործ ենք դրել, ուր էլ ընտանիքով ուզել ենք, որ հաջողություն տեսնենք, մեր աշխատողների միջոցով է, իրանց ուրախության եւ իրանց հաջողությունը կդառնա վերջապես մեր հաջողությունը։ Մեգերյան Կարպետ ընկերությունը Հայաստանում գործում է 2002 թվականից, ունի 22 գորգագործական արհեստանոց երկրի մի քանի մարզերում։ Մեգերյանների համար գորգեր են հյուսում նաև Արցախում։ Մայր գործարանը գործում է Երևանի նախկին Հայգորգ արտադրական միավորման տարածքում։ 2014 թվականին Երևանյան գործարանին կից ստեղծվեց Հայգորգագործության թանգարան, որտեղ ցուցադրված են Մեգերյանների ընտանեկան հավաքածոյի թանկարժեք նմուշները։ Թանգարանը շատ արագ դարձավ մայրաքաղաքի տեսարժան վայրերից մեկը։ Օտարերկրացի զբոսաշրջիկներին այն ձգում է մագնիսի պես։ Էքսկուրսիաները ներառում են նաև շրջայից արտադրական տարածքներով։ Հյուրերը ցանոթանում են բնական ներկանյութերով թելերի ներկման, գորգերի հյուսման, մշակման, լվացման գործընթացին։ Այստեղ գործում է նաև հին հայկական ոճի ավանդական ռեստորան։ Երկու տարի առաջ Սիրիահայ ոսկերիչների հետ համագործակցությամբ Մենգերյանները հիմնեցին ոսկերչական իրերի արտադրություն։ Դրանց առանձնահատկությունը այն է, որ պատկերում են ավանդական հայկական գորգերի զարդանախշեր։ Ջոն, գիտեմ, որ դուք ղեկավարում եք հայ գորգագործների համաշխարհային ընկերակցություն, հա, կա այդպիսի կազմակերպություն, ինչով է զբաղվում։ Տարիներ առաջ, որպես իրանց տնօրենը, ես իրանց հայրիկիս հետ շատ օգնեցինք, որպեսի նորից առաջացնենք գորգագործության մշակույթը։ Հիմա իրանց ամեն ձևով եւ ուրիշ միություններով ամեն ձևով փորձում ենք օգնենք գորգի հետ կապված կամ մեր հայերի հետ կապված, եթե միություն կա, մենք միշտ փորձում ենք, որ ձեռք-ձեռքի տանք, որովհետեւ մեր հայերը ինչքան իրար հետ լինեն, ինչ կան իրար բարձրացնեն, այդքան ավելի մեր նպատակներին կհասնենք։ Ջարդից հետո մեր գորգերն է գողացան եւ սկսանք տեսնել, որ օքշիններում, թանգարաններում հայ գորգերը հայ տարերով տակը գրված Անատոլիա կամ Թուրքիա եւ հայերին կրեդիտը չէին տալի, որ այդի հայկան գորգեր։ Ուրեմն մենք ուզեցինք, որ ոչ միայն վերակայնացնենք գորգագործության մշակույթը, այլ յետ առնենք ուրիշներից, որ մեզնից գողացել էին։ Եվ այդ պատճառով է, որ հայրիկս եւ հորեղբայրներս որոշեցին, որ Հայաստանում է թանգարանը բացեն իմ մեծ հայրիկիս եւ մայրիկիս հիշատակին, որովհետեւ երբ որ մտնում ենք թանգարանը, երբ որ տեսնում ենք գորգերը, արդեն այդ դա մեր ապացույցն է։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Yeah. Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ջոն, ես նկատել եմ մի ուրախացնող հանգամանք տարբեր երկրներում այ գորգագործության բիզնեսով զբաղվող հայ գործարարները միմյանց ընկալում են ոչ թե որպես մրցակից, այլ որպես պարտներ։ Այ հետաքրքիր է, ինչի այլ ոլորտներում այդքան արդյունավետ չի հաջողվում համագործակցել, իսկ գորգագործ հայերը կարողանում են։
կարծեմ գորգագործների մեջ մի հատ ուրիշ սեր կա, որ հայ գորգը, ասում են հայ գորգը բուրտը, որ այրունիտ մեջ մտնում է, էլ չի հելնի այրունիցդ։ Եվ երբ որ տեսնում ես ուրիշ անձը, որ ինքը գորգագործության մեջ է, հպարտանում ես, որ աշխարհով մեկ մենք մեր հայերը այս մշակույթը դեռ մինչև հիմա պահպանում ենք։ Աշխարհով մենք պետքա մենք իրարմով հպարտանանք եւ պետքա փորձենք որ վերհանենք, պետքա օտարներին ցույց տանք որ մեր հայի տաղանդը ինչ է եւ ամեն ձեւով պետքա մեր հայությունը պաշտպանենք եւ առաջացնենք աշխարհի մեջ։ Հայկական գորգագործությունը զարգացման երկար ճանապարհ է անցել։ Հայաստանի տարածքում պեղումների ժամանակ հայտնաբերված հնագույն հայկական գորգերի հատվածները Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակով են թվարկվում։ Շքեղ հայկական գորգերի մասին հիշատակումներ կան հունական, հռոմեական, պարսկական, արաբական եւ բյուզանդական հին ձեռագրերում։ Պահպանված հնագույն հայկական գորգը հյուսվել է 1202 թվականին Ուտիկի գավառի Բանանց գյուղում։ Հայ վարպետների ձեռագրի առանձնահատկությունները անկրկնելի նախշերն են եւ յուրահատուկ երանգները։ Ներկերը հայ գորգագործները պատրաստում էին ծաղիկներից, արմատներից, բույսերից եւ միջատներից։ Հայաստանից աշխարհով մեկ արտահանվում էր հայտնի որթան կարմիրը, որը պատրաստում էին միայն Արարատյան դաշտավայրում տարածված որթի հատուկ տեսակից։ Այժմ հայ վարպետների անգին ստեղծագործությունները պահվում են աշխարհի ամենաանվանի թանգարաններում եւ անհատ կոլեկցիոներների մասնավոր հավաքածուներում։ Լոնդոնի Victoria and Albert թանգարանը հպարտանում է 17-րդ դարի հայկական գորգով, իսկ Նյու Յորքի Մետրոպոլիտեն Մյուզեումը աճուրդում 16-րդ դարի արցախյան մի կարպետ է գնել։ Հայերի ձեռքով գործած հրաշալի գորգեր են ներկայացված նաեւ Բուդապեշտի կիրառական արվեստների թանգարանում եւ Սանկտ Պետերբուրգի Էրմիտաժում։ Ջոն Մեգերյան ընկերությունը գորգագործության հետ զուգահեռ զբաղվում է նաև շինանյութերի արտադրությամբ եւ դուք անձամբ Նյու Յորքում նոր ուղղություն սկսեցիք, փաստաբանական գործունեությամբ եք զբաղվում, հա։ Այո, երբ որ ես 14 տարեկան էի, դեռ high school էի եթում, այդ ժամանակ արդեն ես ուզեցի, որ experience առնեմ եւ իմ նպատակս միշտ էր, որ կուզեի, որ փաստաբան լինեի։ Ամերիկայում փաստաբանը lawyer լինելը դոկտորի նման մի հատ բարձր պատիվ է, եւ միշտ իմ հայրս, մեծ հայրիկներս, մեծ մայրիկներս կքաջալել էին, որ պետքա դու արդեն ճանապարհ բացես քու եղբայրների, քույրիկների եւ ամեն ձեր ընտանիքի համար։ Հետաքրիր է, սովորաբար ծնողները ձգտում են, որ որդիները շարունակեն իրենց գործը, իրենց բիզնեսը։ Ձեր դեպքում հակառակը ոգևորում էին, որպեսզի շարունակեք փաստաբանական գործունեությունը։ Այսինքն այո, բայց Ամերիկայում ամեն մարդ փաստաբան պետք ունի, եթե մեծ ընկերություն ունես։ Եվ այդ բախտը ունեցա, որ փաստաբան դառնամ եւ նույն ժամանակ է մեր ընտանիքի գործը առաջացնեմ։ Հաջողվում է զուգահեռանել դա։ Այո, այսինքն մի քիչ ժամանակից մի քիչ առնում է, բայց կարևորը այն է, որ եթե պայքարը ունես, եթե Աստված քեզի տվել է տաղանդը, որ կարողանաս դու արտահայտես քեզի եւ կարողանաս գործդ անես, աշխատասեր լինես, ամեն ձևով պետքա փորձես, որ առաջացնես։ Երբ որ պստիկ 14 տարեկան էի, առաջին գործս փաստաբանության ֆերմի մեջ էր, մի հատ հրեա մարդ կար Mr. Iber անունով, որ ինքը 86 տարեկան էր այդ ժամանակ, ինձ ընդունեց իր ձեռքի տակ առավ։ 14 տարեկանից աշխատում էիք։ Այո։ Եվ ինչ էի կանոն թուղթ տանել վեր։ Այդ ժամանակ ինքը դադարան կետար, բանկ կետար, ժողովի կետար եւ իր պայուսակը կբռնեի, երբ որ մի բան պետք ունենար, ինձի առաջին ամիսները ասեց, որ եթե կոֆե պետք ունենամ, դու կբերես ինձի։ Ասացի, ինչու՞ չէ, ասացի, ես եկել եմ, որ սովորեմ։ Եվ այսինքն այդ ձևով իրանից շատ սովորեցի տարիների ընթացքում, հետ վերադարձա, երբ որ փաստաբան եղա, որ իրան շնորհակալություն հայտնեմ, որով իսկապես, այսինքն, ինչպես հայրիկս է օգնե ուրիշներին, ինձ է շատ մարդ է օգնե, որպեսզի ես իմ նպատակներից հասնեմ, որոշեցի, որ ուզում եմ այդամ դադարանների մեջ trial-ներ անեմ եւ սկսեմ ավելի experience հավաքել, որ իմ ընտանիքից կարողանամ ավելի ուշ տամ experience-ս հավաքեցի, դադերին զգիզբից մինչեւ վերջ դադեր արեցի, ամենաբարձր դադավորների դիմաց կարողացա պատիվ ունենամ, որ երթամ և հաջախորդների համար կարողանամ ես իրանց նպատակները առաջացնեմ։ Հետո երբ որ արդեն զգացի, որ էքսպերիենսով ես հանգիստ եմ եւ confident եմ, հայրիկիս հետ նստախոսեցի, ասի, պապա, ասեցի, արդեն ժամանակը եկել է, որ կուզեմ ես իմ փաստաբանական ֆերմը բացեմ եւ կուզեմ։ Հիմա արդեն անձնական ընկերություն ունեք, սեփական։ Այո, հիմա անձնական ընկերություն ունեմ եւ նորից general counsel իմ ընտանիքիս ընկերությունների համար եւ շենքեր վաճառել եւ շենքել ծախել եւ մեր ընտանիքը շատ real estate investment-ներ ունենք եւ հիմա փորձում ենք որ ավելի շատացնենք, որպեսզի ապագա սերունդները կարողանան այդ investment-ների միջոցով հանգիստ եւ լավ կյանք ունենան միշտ։
Միջազգային իրավունքի մագիստրոսի կոչումը Ջոն Մեգերանը ստացավ Փեյսի համալսարանի իրավաբանական ֆակուլտետում։ Երկրորդ կրթությամբ գործարար կառավարման մասնագետ է։ Սեփական ընկերությունը հիմնելուց առաջ որպես փաստաբան աշխատել է մի շարք հեղինակավոր իրավաբանական գրասենյակներում։ 2015-ին հիմնադրել է Մեգերան Լո փաստաբանական ընկերությունը։ Մեգերանի թիմը մասնագիտանում է տնտեսական վեճերին, անշարժ գույքի գործարքներին, գույքային իրավունքին, իմիգրացիային ու ապահովագրության առնչվող գործերում։ Հաջողությամբ հանդես է եկել Նյու Յորքի ու Կոնեկտիկուտի գերագույն դատարաններում։ Մեգերան կրծերը միաժամանակ նաև Մանհեթենում, Բրուքլինում ու Լոնգ Այլանդում գործող մի շարք տրանսազգային կորպորացիաների գլխավոր իրավական խորհրդատուն է։ Կառավարում է կոմերցիոն անշարժ գույքի ներդրումները, ինչպես ընտանեկան բիզնեսի, այդպես էլ օտար պատվիրատուների։ 2006 թվականից Ջոնը նաև համակարգում է ընտանեկան գորգագործական բիզնեսի ամերիկյան ուղղությունը։ Այժմ նա Նյու Յորքյան Մեգերան Rack Enterprises ընկերության գլխավոր տնօրենն է։ Նրա ջանքերի արդյունքում Մեգերան բրենդը ԱՄՆ-ում էլ ավելի ճանաչված դարձավ, աճեցին վաճառքների ծավալները։ Ջոնը ամուսնացած է, ունի երկու զավակ, տիրապետում է 4 լեզվի։ Կիրակի օրերին Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցում ծառայում է որպես կրտսեր սարկավակ, ազատ ժամանակ հոկե է խաղում։ Ջոն, որպես մասնագետի ո՞ր ոլորտն է ավելի հետաքրքիր՝ քրեական իրավունքը, քաղաքացիական, միգուցե միջազգային։ Ուրեմն իմ համար ամենահետաքրքիրը international-ը եւ civil փաստաբանությունն է։ Civil-ը ավելի commercial litigation, բավական տարբեր մեծ ընկերություններ կան, որ ես իրենց համար տարբեր գործեր եմ անում, լինի երբ որ բիզնեսները վաճառվում են, լինի եթե դադի կարիք ունեն, ես հետ համ դադավորի դիմաց իրանց համար ապացուցեմ իրանց ուզածները կամ պաշտպանեմ իրանց, բայց այսինքն իմ համար ամենամեծ հպարտությունը, որ international law practice անում եմ, դա է արդեն իմ ընտանիքիս գործերի հետ շատ կապված է, որովհետև մենք տարբեր երկրների մեջ գործ ենք անում, տարբեր երկրների հետ փորձում ենք օգտակար լինել։ Ձեր ղեկավարած ընկերությունում ձեզանից բացի կան եւս այլ փաստաբաններ։ Փաստաբաններ կան, որ հետ աշխատում եմ, բայց ավելի իմ դասընկերներս, որ իրենք է այսինքն փաստաբան են, իրենց ես գործ կտամ, որ այդան ես որ շատ տարբեր բիզնեսների մեջ հիմա ղեկավար եմ, ամեն վարկյան ժամանակ ունեմ, որ երթամ դադարանս, որ ես իրենց գործը կտամ, որ այդան եւ իմ համար արդյուն կբերեն, բայց իրենք է շատ լավ եւ խելացի տղաներ են եւ իրանց մեջ է հավատք ունեմ։ Ջոն, Ամերիկայում գիտեմ կա նաեւ հայ փաստաբանների միություն, հա, Armenian Bar Association, հա։ Այ դուք անդամակցում եք։ Այո, երբ որ իրանք ժողովներ են ունենում կամ տարբեր ելույթներ են ունենում, միշտ կենթանք, միշտ կփորձենք որ հայերի հետ ամեն ձևով մոտ լինել, ձեռքի տալ։ Ջոն, ինձ զարմացնում է ձեր մայրենի լեզվին տիրապետելու աստիճանը, որտեղ եք սովորել, ընդ որում երկիրը արևելահայերեն եք խոսում, լավ։ Մեր տանը միշտ Հայաստան ա եղել, եղբայրներս ես անգլերեն չենք խոսացել, եւ եթե մեծ հայրիկս լսեր, որ մի անգլերեն բառ ենք ասում, կասեր, որ հայերեն խոսեցեք։ Հիմա իմ մեծ մայրիկներս ծնվել են Բեյրութ, Սուրիա, Ֆրանսա եւ Բուլգարիա։ Իրանց լեզուն արևմտյան հայերեն ա, այդ պատճառով արևմտյան հայերենն էլ ենք խոսում, բայց որ ծնողներս Երևան են ծնվել, մենք մեր տան մեջ միշտ մեր արևելյան հայերենը խոսել ենք, պահպանել ենք։ Հիմա էլ փոխադարձ ես փորձում եմ իմ զավակներիս հայախոս են բալիկները։ Այո, իմ կինս բարեբախտաբար եկեղեցիի միջոցով, ես եղբայրներս եւ մայրս միշտ ծառայում ենք եկեղեցիի մեջ, ես կիսասարգավակ եմ Սուրբ Սարգիս եկեղեցվո մեջ Դագլաստոն Նյու Յորքում, մինչև հիմա ծառայում ենք եւ խորանենք եթում, եւ եկեղեցիի միջոցով իմ բաժանախս մեր տերհայրն է եկեղեցվո, եւ ծանոթացա իմ կնոջս 8 տարի առաջ, հիմա Փառք Աստծո 7 տարի պիտի լինի, որ ամուսնացած ենք, 6.5 տարի, եւ ունենք երկու բալիկ, անունը Ռաֆի եւ Անա Մարի, եւ հիմա մենք մենակ իրանց հետ հայերեն ենք խոսում, եւ երբ որ հիմա աղջիկս մի քիչ մեծ է, դպրոց է հետում, եթե հանգարդ տուն կա անգլերենով մի բառ ասին է, նույն խոսքերը, որ մեծ հայրիկս մեզ էր փոխանցում, ես իրան եմ փոխանցում, ասում եմ աղջիկս հայերեն խոսա։ Ջոն, դուք կարող եք ձեզ երջանիկ մարդ համարել։ Երջանիկ եմ, որովհետև ես ընտանիք ունեմ, հիմքը որ դրված է, ծնողները որ ունեմ, հորեղբայրները որ ունեմ, բոլոր ընտանիքով մենք երջանիկ ենք եւ ուրախ ենք, եւ երբ որ ունես, այսինքն կողքիդ կինը, որ քեզի մեջ միշտ մեջ կա կայնում, եւ ունես զավակներ, որ աչքերիդ մեջ նայում են ու ուրախանում են, որ պապան տուն ա գալից գործից, դրանից ավելի երջանիկ բան չկա։ Դե հիմա պետք է հարցնեմ, թե որն է եղել ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։
շատ տարբեր ուրախ երջանիկ օրեր եմ ունեցել, բայց կարամ ասեմ, որ երկու հատ երկու օր կա, այդ էլ իմ զավակներից ծննդյան օրը։ Դե առայժմ երկուսն են, առջևում դեռ շատ կան։ Ձեզ այդպիսի երջանիկ օրեր եմ մաղթում։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։